Մնացել է չասենք քաղաքասարակություն, անվանենք հայ ազգ եւ հայաստանի քաղաքացիներ, ովքեր ցանկանում են, որպեսզի աշխարհի վրա մնա մի տեղ, որը մենք կոչում ենք հայրենիք եւ Հայաստան։ Մնացել է այդ մարդկանց ուսերին, ովքեր այստեղ հավաքված են։ Մարդիկ, ովքեր ցանկանում են հասցնել, որ Արցախում տեղի ունեցածը Շուշի եւ Հադրութի օկուպացիան, պետք է դրան տրվի իրավական գնահատական եւ լինեն հստակ միջազգային իրավունքով սահմանված հետեւանքներ։ Իսկ ներկայիս իշխանության ոչ քաղաքասիրություն առհասարակ ողջամիտ բոլոր մարդիկ հասկանում են, որ հնարավոր չէ գնալ խաղաղության նրա հետ, ով որ եկել է քեզ սպանելու։ Ես արդեն 2.5 տարի բացատրում եմ, ինչու են գնում։ Չեմ ցանկանում անընդհատ նույն բանը ասել, որովհետև մարդ մեկ անգամից է հասկանում, եթե չի հասկանում, արդեն նրան բուժել հնարավոր չէ։ Հրանտ Մաթևոսյանը լավ էր ասում, որ մարդը եւ անասունը յարիս տարբերվում են հիշողությամբ։ Ուրիշ ոչինչ չկա ասել, եթե հայ ազգի գենետիկ հիշողությունը չի զարթնում, թե ինչ է լինում նրա արդյունքում, երբ թշնամու հետ գնում ես խաղաղության, ապա այլևս ոչինչ փրկել հայ ազգին չի կարող։ Մենք այստեղ ենք, որպեսզի կարողանանք փրկել հայ ազգին։ Փոքրիկ պաստառներ են, որոնց վրա գրված է, որ Ղարաբաղը հայկական է, Ղարաբաղ տերմինը ընտրվել է զուտ միջազգային տերմինոլոգիայի համաձայն, որպեսզի հնարավորության դեպքում կարողանանք մյուս ներկայացուցիչներին հասցնել մեր ձայնը։